քանի մանդատ կունենան խորհրդարան անցած ուժերը։ Քիչ առաջ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է բոլոր ընտրատաղամասերի արդյունքները։ Ըստ այդմ խորհրդարանը կունենա 105 պատգամավոր եւ հետեւյալ տեսքը. ԿՊ 72 մանդատ, Հայաստան 27 մանդատ, Պատիվ ունեմ 6 մանդատ։ Երեկոյան 8-ին հանդիպում ենք հանրապետության հրապարակում։ Նիկոլ Փաշինյանն ինչպես եւ պայմանավորվել ենք այսօր հունիսի 21-ին երեկոյան 8-ին ժամը 20:00-ին հանդիպում ենք հանրապետության հրապարակում։ Այս մասին Facebook-յան իր էջում հիշացրել է ՀՀ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, նշելով, որ հանդիպման ժամանակ իրականացվելու է ժողովրդի կողմից ողբաթե մանդատը նորընտիր վարչապետին հանձնելու հանդիսավոր արարողության հանրահավաքը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկոչյանը լրագրողների հետ ճփազրույցում այսօր անդրադարձավ հարցին, թե ինչ տեղի կունենա, եթե բացի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից խորհրդարանն անցած մյուս ուժերը հրաժարվեն մանդատներից։ Այս պահին մանդատներից հրաժարված ամրագրված ինստիտուտ մենք չունենք։ Իհարկե կարող է լինել տարբերակ, որ ենթադրենք տեխնացուները, որոնց հատկացվում են մանդատներ, հրաժարվում են իրենց մանդատներից ստանալու ինքնաբացակ ներկայացնելու միջոցով։ Իսկ այն դեպքում, երբ ամբողջ խմբակցությունն է հրաժարվում մանդատից, մանդատները բաշխվում են բացառապես այն կուսակցությունների միջև, ովքեր ընտրական օրենսգրքով սահմանված կարգով պետք է ստանան այդ մանդատները։ Նրանց փոխարեն այլ ուժի այդ մանդատները փոխածվել չեն կարող։ Եթե որևէ ուժի ցուցակի բոլոր անձին հրաժարվեն մանդատներից, դա նշանակում է ոչ ոք մանդատ չի ստանա եւ խորհրդարանում կմնան այն ուժերը, որոնք կան, նշեց նա։ Մուկոչյանն ասաց, որ դժվարանում է պատասխանել հարցին, այդ իրավիճակը կարող է տանել արտահերտ նոր ընտրությունների անցկացման, թե ոչ։ Հայաստանում երբեք ընտրությունների միջոցով իշխանություն չի փոխվել։ Facebook-յան էջում գրել է ՍԴ աշխատակազմի նախկին ղեկավար Էդգար Ղազարյանը։ Նա ընդգծել է, որ ընտրություն չի կազմակերպվում իշխանություն հանձնելու համար։ Ընտրություն կազմակերպվում է իշխանությունը պահելու նպատակով, առավել ևս, երբ նախաձեռնողն իշխանությունն է, իսկ ընտրությունը արտահերտ։ Ինչպես ես կանխատեսել էի եւ զգուշացնում էի ամիսներ առաջ, օրինակ ընտրված իշխանության հերթական տապալման եւ իշխանության ապօրինի յուրացման գործընթացն ավարտվեց, ինչի կապակցությամբ պետք է շնորհավորել դրան նախաձեռնողներին եւ իրականացնողներին՝ Նիկոլ Փաշինյանին, Արմեն Սարգսյանին, Գագիկ Ծառուկյանին ու Էդմոն Մարուկյանին, ինչպես նաեւ այդ ամենի հիմնական շահառուներին՝ Ռեջեփ Թայփ Էրդողանին եւ Իլհամ Ալիևին, գրել է նա։ Եվ այսպես ուշադրություն, ընտրությունների արդյունքներից հետո մարդիկ կան, ովքեր գտնվելու են շատ ծանր վիճակում, իսկ շատ ծանր վիճակում գտնվելու են Սերժ Սարգսյանը, Վովա Գասպարյանը, նրա նման մի շարք մարդիկ, Արթուր Վանեցյանին էլ սրանց հետ հաշված, որովհետև Արթուր Վանեցյանը նույն կեղծավորն է, որը խաբել է ամբողջ ժողովրդին 2018-ին, իբրև թե հեղափոխական էր, մտավ Նիկոլ Փաշինյանի ձեռքի տակ, շպիոնություն արեց ու ժամանակը հասկացավ ու թռավ թևի տակից։ Էս Արթուր Վանեցյան, հենց սրանց համար տախուր է եղել, հենց սրանք են հայտնվելու կոմայի մեջ, եւ այս կոման լինելու է պատմական կոմա։ Երկիրը ծնկի բերածները, երկիրը թալանացները, հոկտեմբերի 27 կազմակերպացները, մարտի 1 կազմակերպացները ստացան իրենց արժանի պատասխանը, սրանք իրենց ամբողջ անունը հանել են, սրանք են հայ ժողովրդի թափածարյան մեղավորները, սրանք են այն ամենի մեղավորը, որ հայ քաղաքացին մինչև այսօր արտագաղթում է, եւ պատերազմից հետո, երբ առաջին անգամ բացվեց սահմանները օթային, 70,000 եւ ավելի քաղաքացի է մեկնել Հայաստանի Հանրապետությունից ու ընտանիքներ մարդիկ փախել է, եւ մենք չենք կարող ասել, որ Նիկոլ Փաշինյանը նստեց եւ ամեն ինչ այդքան էլ լավ էր, բոլորին բռնեցին, բոլորին պատժեցին, չպատժեցին, ընկան սխալ մարդկանց հետևից, իրական մեղավորներին թողեցին, իրական հանցագործ մաֆիոզներին թողեցին, ընկան սխալ մարդկանց հետևից ու երկիրը ավելի կործանվեց, սխալ քայլեր արեցին, տարբեր տեղերում տարբեր փողեր լվացին, նաև մաքսային ճանապարհով փողեր լվացին, կորոնայի ժամանակ բավականաչափ փողեր լվացին, պատերազմի ժամանակ սխալ որոշումներ ու երկրի հերը անիծեցին։ Մենք մեղադրում ենք Սերժ Սարգսյանին, նրա վարած իշխանությանը, հանրապետական կուսակցության բոլոր թալանչիներին, սարիկաներին, արնախում գելերին, որոնք այսօր ուզում են, որ ոտքի կանգնեն, ձեր ոտքերը կջարդվեն, Հայաստանում այլևս չի լինելու մարդուն վախեցնել, մարդ սպանել,
քաղաքական հայացքների համար հետապնդել, ով որ կհետապնդի որևէ մեկին քաղաքական հայացքների համար, նա իր անբարոյականության համար պատրվելու է ժողովրդի առջև։ Շատ ուժեր ստացան իրենց պատիժները, ուժեր, որոնք այս ընտրություններին մասնակցում էին, խոսելով ընդդեմ Ռուսաստանի Դաշնության։ Արա, դուք Ռուսաստանի Դաշնության դեմ խոսալով հասկացեք, որ դուք կրակում եք հայ զինվորի վրա։ Հիմա լավա, վատա, Ռուսաստանն է մեզ պաշտպանողը, ռուսական բանակն է Հայաստանի ներսում։ Դուք պայքարում եք նրա համար, որ թուրքական բանակ մտնի Հայաստան, ասում եք ՆԱՏՕ-ի հետ համագործակցեք, ՆԱՏՕ-ի հետ համագործակցող ցանկացած երկիր պետքա պատրաստ լինի, որ իր երկիր մտնի թուրքական բանակ։ Դուք ես եք ուզում, ռուսները դուրս գան, թուրքերը գան, որ պահեն համ հայ-թուրքական սահմանը, հավել հայ-ադրբեջանական սահմանը, հիվանդագին պահվածք է սա։ Այս ուժերն են ստացան իրենց համապատասխան պատիժը, ամերիկամետներ, եվրոպամետներ։ Ամերիկայի հետ հարաբերությունները կարելի է լավ ճանապարհով տանել, Եվրոպայի հետ կարելի է լավ ճանապարհով տանել, բայց սրանք ռուսների վրա թքածում են ախր։ Ինչ են կարել Ռուսաստանի Դաշնության համար, որ հիմա պահանջում ենք, որ ռուսները պետքա մեզ ապահովեն ամեն ինչով, ինչ են կարել լավ։ Թքած ունենալով ռուսական իշխանության վրա, այս իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ խայտառակեցին մեր բարեկամությունը, վտանգի տակ դրեցին Ռուսաստանի Դաշնությունում ապրող հայերի առաջիկա կյանքը, այսինքն այդ մարդիկ դեպորտ էին արվելու Ռուսաստանից, ինչու, որովհետև Ռուսաստանը կսկսի արդեն հայերին վատ աչքով նայել։ Մինչև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը, Սերժիկի ժամանակ էլ թեկուս, Ռուսաստանի Դաշնությունում հայերին միշտ էլ տեղ են տվել ու հարգել են, բայց հետո սկսեցին տեսնել, որ Հայաստանը այնքան էլ լավ բաներ չի անում Ռուսաստանի հանդեպ, ինչ որ Ամերիկայի կողմն է ուզում բռնի ու ռուսների աչքից ընկան։ Նույն բանը, որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ ավելի լավ հարաբերություն կազմի, քան Հայաստանի։ Հայաստանում բոլոր ապացուցեցին մեկ բան, որ Հայաստանի կյանքի դժբախտության մեղավորը դա Սերժ Սարգսյանն է։ Եվ այսօր բացահայտումները, որ ընտրակաշարքներ են բացահայտվում, դրանք հենց նրա կուսակցության կամ դաշինքի անդամներն են, որոնք ձերբակալվել են։ Սերժ Սարգսյանի կողքին մնացին միայն Լիսկան, Վովա Գասպարյանը, ով որ կատարում էր Սերժի հրամանները, փողոցներում մարդ էին ծեծում, այդ օրերը ոչ ոք չի մոռացելու, ոչ էլ կմոռանանք։ Այն մարդիկ, ովքեր որ իսկապես հասկացել են, թե իրականում ով ով անցել են իրական մարդկանց կողքը, օրինակներ, վերջերս Ռոբերտ Քոչարյանը հանդիպումներ ունեցավ Հայաստանի նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի հետ։ Կարապետյանի աշխատանքը բնականաբար գոհացնող էր այն ժամանակ, ուղղակի Սերժը վերևից միշտ ամեն ինչ փչացնում էր։ Կարապետյանը ըստ էության ապացուցեց այս ամեն ինչը միանալով Ռոբերտ Քոչարյանի, ապացուցեց մի բան, որ իրականում Սերժ Սարգսյանը ինքը չարիք է տեղով։ Շատ շատերը այսօր միացել են Ռոբերտ Քոչարյանի, շատ մարդիկ, ովքեր Սերժ Սարգսյանի օրոք աշխատել են, Սերժ Սարգսյանի ամբողջ սխալների պատճառով է տուժվել են, այդ տուժածներից մեկն էլ նույնիսկ Ռոբերտ Քոչարյանն է։